Հիմա տեսեք, Պողոս առաքյալն էլ իր նամակի մեջ ասում է. մենք ազատ ենք ամեն բան անելու։ Մեզ թույլատրված է ամեն ինչ, բայց ամեն բան չէ, որ մեր հոգու փրկության համար է։ Ուրեմն ամեն բան մեր կյանքի մեջ իր սահման ունի։ Մենք էլ մեր մարդկային հարաբերությունների մեջ, երբ որ մեկը մի փոքրիկ, այսպես ասեմ, լկստվում է կամ իր չափը անցնում է, մենք ասում ենք՝ սահմաններդ ճանաչիր, չափդ չանցնես։ Մենք էլ ենք այս սա օգտվում, այսինքն ամեն մարդ իր սահմանը ունի գծված, եւ այդ սահմանը ոչ միայն պիտի ճանաչի, այլև պետք է այդ սահմանը պահպանի, որպեսզի դիմացինին չվիրավորի։ Դրա համար է ասում Պողոս առաքյալը. խնդրում եմ ձեզ, դուք ձեզ ավելին մի կարծեք, մի գնահատեք ձեզ ավելին, այլ քննեք ինչ որ դուք կաք, ձեզ տեսեք այն հավատքով, որ հավատքով որ Աստված տվել է ձեզ։ Ուրեմն այդ հավատքի ազատությունը այդ սահմանները պահպանելն է։ Ուրեմն այդ սահմանի պահպանումը Ադամի եւ Եվայի եւ յուրաքանչյուր մարդու համար այն էր, որ դու մեղքի պտուղը չճաշակեիր։